Թեժ եւ առու, ասում են, այս երկու բառերից է ծնվել թեժառուիկ անունը։ Այսպիսի Հայաստան էլ կա, որտեղ Մարմարիկ եւ Մեղրաձոր գետերի արագահոս հատվածում անտառապատ բարձունքում կանգնած է Թեժառույքի վանքը։ 12-րդ դարի վերջին Զաքարյան իշխան Իվանեի նախաձեռնությամբ է կառուցվել վանքը։ Այն հայտնի է ոչ թե իր մեծությամբ, այլ եզակիությամբ ու անմատչելի անտառային դիրքով։ Պատերն այստեղ ասես խոնավություն է շնչում, իսկ մարդիկ այստեղ բարձրանում են իրենց հետ բերելով սրբապատկերներ, ոմանք էլ ի նշան ստացած օրհնության թողնում են իրենցից ինչ որ մի բան, հիմնականում խաչեր։ Հայաստանում պահպանված եզակի քաղկեդոնական վանքերից մեկը մինչև այսօր իր պատերին պահում է վրացերեն արձանագրություններ, խաղողի որթատունկի ու թռչունների քանդակներ, իսկ գավիթում Զաքարյանների տոհմի պատմությունն է։ Պարիսպները դարերի ընթացքում կորել են։ Օժանդակ կառույցներից հետքեր են մնացել, իսկ պատերին պահպանված պատմությունը, ցավոք, այսօր ծածկվում են գրություններով։ Արի միասին անցնենք Հայաստանի ճամփեքով։ Եթե հետաքրքիր է, հետևիր, տարածիր ու անպայման դու էլ արի այստեղ։